Երկու հրեւան ծեքելահանա գնացին մոտիկ անտառը ֆոնի։ Թե հենց ըլի որ ֆոնն էլ ըլի ոչ, անտառ մտնողը մի բան կգտնի։ Երկար գնացին, թե կարճ գնացին, հասան մի բացրը խոժոր կկալքու։ Մինը թե՝ «Բի դուն ծառը վերելի»։ Մինն էլ թե՝ «Խե ես, արի կլի դուն»։ «Ոտս հերվանի գիտես կոտրածա, վեր կընկնեմ, մինը երկու կդառնա»։ «Ապո, իմ մեջքն էլ հենց ա բռնված, կարմ չեմ ըսկի կարգին իրար գամ»։ Հմի ոնց անեն, լիքը կակալա, համա թե ծառը թափ տվող չկա։ Էս մնի մեջքը ըսկի ծալվմ չի, մնինն էլ հրեն, ուետը տուկ ատա։ Մսլհաթ արին, նստեն հաց ուտեն, մի երկու ստական իրար հետ խմեն, մինչև հնարը ինքն իրան կգա, կամ էլ երկսով մի ճար կգտնեն։ Նոր էին հանել հացն ու պանիրը, դեռ բաց չին արել գինով լի փարչը, մին էլ, այ թարս բան, վրդյան վրդի, ըղակնին կտրեց էն անդր արջը։ Էլ ինչ հաց, պանիր, կամ էլ ինչ գինի, օք մի եմ ասել, գլուխն զատի։ Իրար բոթելով, ոտնատակ տալով, մի շնչեմ հասան կկալքու ծերին։ Բա ասում էր մեջքս ցավը մա, մի շնչեմը ոնց հասար կատարին։ Բա դու մտա թե ոտը տուկ ատեր, զատ չմներ ինձ ոտնատակ տեիր։ Ու համ դողում են արջի ահիցը, համ քնթի տակ իր խուչեն ծիծաղը։ Տենում չեն, ոնց ա ծուրթաթը ընդի իրանց հացն ուտեմ, գինին էլ խմեմ։ Կերավ, կշտացավ, քեփը լվնացավ, փռվեց, մրափեց հենց ծառի տակին։ Բան չկա, մինա վերջը գնալ տի, թաքլե գեղեցոնց անջակը չընկնի։ Էդ օրից քանի տարի ա անցել, սրանք էս բանը դեռ չեն մոռացել։ Ու մինչև հմի հանդը գնալիս, յա մինը մնին քոմակ կանչելիս, հետն էլ ասում են. «Չասես կարալ չէ, թե չէ մտիկ հա, արջին կկանչեմ»։